Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Մամային է սիրում թե պապային հարցի նման անիմաստ, միտք մեկ էլ կա այն կարծրատիպն է, թե երեխաների խնամքն ու դասյարակությունը մայրերի սուրբ պարտականությունն է։ Հայրերը ոչ մի կապ չունեն, նրանք են տան որ սորդը։ Նրանց գործը միայն ընտանիքի ֆինանսական բարօրությունն ապահովելն է եւ երեխաների սխալների համար բացի իրենցից բոլորին մեղադրելը։ Միակ լավն այն է, որ սա ոչ բոլորին է վերաբերվում եւ այսօր շատ հայրեր իրենք են ուզում ներկա լինել իրենց երեխաների դաստիարակության հարցում։ Այսօր բաց թեման քննարկում է պապա լինելու թեման, ու այսօր տաղավարում են ինձ հետ հոգեթերապևտ Արկադի Մեհրաբյանը, դերասան, հումորիստ, երկու երեխաների հայր, դեռևս Նորայր Նիկոյանը, դերասան, երեք երեխաների հայր, Գոր Հակոբյանը, բլոգեր, երկու երեխաների միայնակ, բայց երջանիկ պապա, հենց այսպես եք դուք գրել ձեր սոցիալական էջում, Շալիկո Յորենցը, բարի երեկո, տղեկ, տղաներ, տղամարդիկ, բարի ձեզ, ողջույն, հայրեր, Գոր, քեզանից եմ ուզում սկսել, ես ու դու համեմատաբար, չնայած Նորայրն էլ երիտասարդ պապաներ ենք, բայց մեզ համարում են երիտասարդ նորաձև պապաներ։ Դու քո Instagram-ում այդ պապայությունը ցույց ես տալիս։ Օրինակ ես նույնիսկ ծառայում։ Ինչ է նշանակում ժամանակակից պապա։ Գորը իր տղեկի երեք տղաների կյանքում ինչ տեսակ պապա է։ Նախ պետք է ասեմ, որ դա ձևականություն չի։ Գորը բնականաբար դա երևում է հստակ։ Ես տենց ապրում եմ, ես տենց եմ տեսակով ու շատ кайֆա, որ իմ տղաները ընդօրինակ են ինձ ու տենան իմ ապրելաձևը, իմ շարժու ձևը, իմ խոսակցական լեքսիկոնը վերցնեն ինձանից եւ ընդօրինակ են ամեն ինչում։ Ժամանակակից պապա տենց որպես այդպեսին չկա։ Ես այն եմ ինչ կամ ու էլ եմ ասում, շատ լավա որ իմ տղաները դառնան իմ իսկական հետևորդները, այսինքն։ Ես ինչ եմ ասում, ես իրականում չգիտեմ քո պապայի հետ հարաբերությունները ոնց է եղել։ Իմ պապան ինչ որ շրջան, ոնց որ շատերի պապան խոպանում է եղել, այսինքն ֆիզիկապես։ Իմ պապան շատ վաղուց մահացել է, ես կարելի ասել տենց առանց պապա եմ մեծացել, մի 5 տարեկանից հետո ես չեմ տեսել իրան։ Ահա։ Ու ես սովորել եմ այն ինչը, որ հիմա կամ 35 տարվա ընթացքում ինչ որ սովորել եմ, ես ինքնուրույն եմ եղել եւ ինքնուրույն եմ սովորել այդ ամեն ինչը, ու հիմա իմ տղեկին դասիրակելուց այդ ամեն ինչը, ինչ որ իմ կյանքում եղել է, շատ մեծ դեր ա խաղում, որովհետեւ ես ինքս իրան սովորացնում եմ ինչն ա եղել իմ հետ սխալ, որ ես սա արել եմ, տես սա որ արել եմ, սխալ ա եղել, սա որ արել եմ, ճիշտ ա եղել։ Ու իրանք դա այն որ շատ ուշադիր լսում են ու սպունգի նման վերցնում են, էլի այդ ինֆորմացիան։ Նորո, տենց ավելի հանգիստ է։ Դու համեմատաբար երիտասարդ պապա ես։ Այո։ Մեր նման 22 տարեկանում եմ պապա դարձել, հիմա 24 եմ, երկու տղա ունեմ։ Աստված պահապան։ Շնորհակալություն։ Տեսեք, իմ համար կոնկրետ ես էլ որ բլոգ եմ վարում, տեսել եմ ինչն է հետաքրքրել, իրականում այն ինչ որ ոնց որ ապրել եմ ես, մի օր ուղղակի ինչ որ մի սթորիում երևացել է ու հասկացել եմ որ մարդկանց այդ շատ հետաքրքրել է ու ամենա զարմանալին որ իրանց համար դա զարմանալի է դառել, ոնց կա, ես դու առավոտները տանում երեխային ման տալիս, բա մաման, ու հետո ավելի ոնց որ մոտիվացված եմ եղել ցույց տամ այդ, որտեվ իրականում հնարավոր չէր լինի, որտեվ ես էլ տեսակով նենց եմ, որ պարտադիր ես հնարավոր չի ինչ-որ մի բան չիմանամ երեխայի հետ կապված։ Ասում են ամեն ինչ կանեմ, բայց տակդիրը չեմ փոխի, փոխել ես տակդիրը։ Հա, փոխել եմ, իհարկե բարձա որ ես էլ process-ը կարա իակ դա աչքի մենք տակդին ենք փոխում ոչ մի բան վատ բան չկա դրա մեջ զապատնո բան չէ ես կնոջս միշտ մի բան եմ ասում մենք մի հատ տարօրինակ ընդաբերություն ենք ունեցել որովհետեւ միացյալ նահանգներում է դա եղել կեսարյան հատումից հետո կնոջս ուղղակիորեն տարան կին որը կարդում էր հանրագիտարաններ 9 ամիս պատրաստվում էր թե ամեն րոպեն ոնց է ինքը այդ հաճույքը վայելելու ինչ է անելու եւ այլն ինքը չկար մեր լեզվով ասած տատմերը, այսինքն բուժքույրը, երեխային բարի ուղիղ իմաստով տալիս է ինձ հիվանդանոցում
Եվ դրանից առաջին ստիպում են կտրել պորտալարը երեխայի, այսինքն ես արդեն մի հատ շոկ ապրել եմ, չէի հասկանում թե որտեղ եմ, ինչա կատարվում իմ հետ եւ այլն եւ այլն։ Տալիս են երեխային ինձ ու այդ մեքսիկ կինը, ինձ թվում է միշտ կյանքիս վերջ չեմ մոռանալու այդ կնոջ դեմքը, սկսում են սովորացնել ոնց պետքա ես լողացնեմ այդ երեխային։ Ոչ թե լողացնումա, որ ես տեսնեմ, այդ մի քանի կիլո երեխեն քո ձեռքնա ու քեզ այդ րոպեին ասում են էս արա, այն արա, հեռախոսը անընդհատ անդադար զանգում է, ստրեսի լեվելը ավելանում է եւ այլն եւ այլն եւ այլն։ Կնոջս ես միշտ մի բան եմ ասում, ինչքան էլ դու քո երեխուն պահես, հիշի, որ միայի առաջին 5 ժամը ես եմ պահել այդ երեխուն։ Իմ համար դա որոշակիորեն չափանիշ է ու երևի իմ կապը աղջկաս հետ հենց տենց էլ ստեղծվել է։ Չգիտեմ ում մոտ ոնց է այդ պապայության զգացմունքը եկել, որտեվ երեխան որ ծնվում է, դու չես կողմնորոշվում, չէ՞, որ պապա ես, այդ միանգամից չի գալի։ Առաջինի դեպքում այո, սովորաբար, բայց դուք մասնագիտացված եք այդ հարցում, հարգելի հոգեբան, ասեք տեսնեմ ինչ երբ է փոխվում, երբ ես… Չէ, յուրաքանչյուրից հետո էլ միևնույնն է, նույնը չի, անկախ ամեն ինչից դա կլինի տենց անսովորության զգացում, թե այլ զգացումներ, միևնույնն է, յուրաքանչյուր հաջորդ երեխան այլ զգացումներով եւ այսպես թե այնպես քո սպասումները չի իրականում, դու սպասում ես, որ միգուցե շատ ավելի հեշտ է ստանելու կամ շատ ավելի ունակ ես լինելու այդ նույն դաստիարակությամբ զբաղվելու կամ սկզբնական շրջանում կամ նույն տակդիրներով զբաղվելու, բայց միևնույնն է, ամեն երեխա բերում է իր հետ յուրովի մոտեցումներ ու տակդիր փոխել եք։ Հո, ի՞նչ եմ արել։ Շալիկո, դու միայնակ հայր ես, քո կինը երիտասարդ տարիքում է մահացել եւ դու որոշել ես ոչ թե ավանդական, որ երկրորդ կինեն ունենում, որը երեխաները ոչ թե ուզում են կին ունենալ կամ կողակից, երեխաներին պահող, հա, դայակ, որին կին են անվանում նաեւ։ Դու ես որոշել երեխեքին ինքդ պահես։ Ոնց եկար դրան։ Իրականում սովորաբար ճիշտ եք ասում, այս տարի այս կարգավիճակում ամուսնացող, նորից վերամուսնացող տղամարդիկ սովորաբար այդ կնոջը բերում են տուն դայակի կարգավիճակով։ Ես գտնում եմ, որ դա ազնիվ չէր լինի այդ կնոջ հանդեպ, որտեվ եթե ես մտածում եմ սենց, եթե ընդհանրենք ես ամուսնանա, որպես երեխայից նայող լինի, երբ որ երեխեքս չունենան այլևս խնամքի կարիք, ինչ պիտի անենք, այդ կնոջը պիտի ասենք շնորհակալություն, ձեր ծառայությունը ավարտված է, կարող եք գնալ։ Այսինքն եթե չկա զգացմունք, սեր չկա իր հանդեպ, ուղղակի որպես դայակի կարգավիճակով բերել, ավելավա դայակ վարձես։ Կամ եթե քեզ ինչ-որ մեկը կարողանա օգնել խնամքի հարցում, նա օգնի։ Իմ դեպքում մայրս է օգնում։ Բայց ուղղակի բերել տուն մի կնոջ, ում հանդեպ որ դու չունես զգացմունքներ եւ ուղղակի ինքը դայակ լինի, դա ինձ թվում ազնիվ չի լինի։ Իսկ այդ հասարակության կարծրատիպերը, որ ամեն դեպքում կապում են տղամարդու վզին, չեր խանգարում։ Դե հա, իհարկե։ Որովհետեւ այդ ընթացքում դու նայ բացի նրանից, որ դու ստրեսի մեջ ես, կնոջդես կորցրել, երեխաների ամենօրյա խնամքն է, դու նաև հասարակության այդ շղթաներից պիտի ազատվես, չէ՞, որովհետեւ ուզած չուզած սկսում են կապել քո վրա։ Սկզբից կար այդպիսի խոսակցություն, նույնիսկ հենց այդ նույն օրը, որ այլևս գան են չկար, մարդիկ հենց այդ նույն օրը ասում էին, որ ոչինչ կյանքը շարունակվում է եւ այլն, ու իմ համար ուղղակի ստրեսային էր, շոկային էր, դա ի՞նչ նշանակում հիմա այդ թեման քննարկել։ Եվ մինչև այսօր էլ կա, էլի, որ դու պիտի երջանիկ լինես, դու պիտի չդժբախտանաս, բայց ես միշտ այն գաղափարին եմ, որ դժբախտ կամ երջանիկ մարդուն չի դարձնում մեկ ուրիշ մարդը։ Դա ներքին հոգեվիճակ է, ներքին բավարարվածության, կայունության զգացում է իմ կարծիքով երջանկությունը։ Դրա համար ես չեմ գտնում, որ երջանիկ լինելու համար պետք է անպայման կողքդ ինչ-որ մեկը լինի։ Ես կարծում եմ, որ ես կարող եմ լինել երջանիկ, ես ունեմ լավ երեխաներ, ես դաստիարակում եմ իրենց, թեկուզ եւ առայժմ միայնակ։ Ասում են մամայի բացը, պապայի բացը հնարավոր է լրացնել, բայց մամայինը չէ, որովհետեւ երեխաները առհասարակ շատ ավելի կապված են տարատեսակ ձևերով մամային, դա ճիշտ է։ Իրականում չէ, իրականում հայրերի դերը այդքան անկարևոր է այդ երեխաների կյանքում։ Ինչի են մեզ տենց նսեն մացնում։ Դե հնուց եկած խոսք է երևի ուղղակի, բայց մասնագիտական տեսանկյունից եթե ասեմ, կոնկրետ օրինակ կոմպլեքսները դա պապայի բացի արդյունք է, ցանկացած երեխայի դա կապչունի սեռը, կլինի դա տղա թե աղջիկ, եթե ինքը ունի կոմպլեքսներ, ինքը ուրեմն պապայի ոչ կամ չլինելը կամ ոչ ճիշտ դաստիարակությունը կամ շատ խիստ լինել, մի խոսքով պապայի ոչ ճիշտ դերը երեխայի մոտ պետական տարիքում առաջացնում է բան։
կոմպլեքսներ։ Միայն դա չի, ընդհանրապես սովորաբար այսպես է համարում։ Մինչև այո, 2-3 տարեկանը մամանա գլխավոր դերում երեխայի, որովհետև աշխարհ ճանաչում եւ այլն, այդ սոցիալական պորտալները մամայի հետ կապված, 3-4-ից մինչև դեռահասությունը կտրուկ դերերը փոխվում է, այսինքն 80% գրեթե պապայի դերն է երեխայի կյանքում։ Իսկ հետո հավասարվում է արդեն դեռահասություն այն ամենաբարձր տարիքում, երկուսն էլ հավասարաչափ կարևորություն։ Ես չգիտեմ ձեզանից ամեն մեկի դեպքում ո՞նց է եղել, բայց տեսեք, այն ժամանակահատվածում, որտեղ ես եմ մեծացել, դուք էլ, զգացմունքներ ցույց տալը, սեր ցույց տալը կնոջ հանդեպ, երեխայի հանդեպ, ցանկացածի հանդեպ հասարակ ամոթ էր։ Պապան թաքուն քեզ պետքա պաչեր, պապան թաքուն քեզ պետքա գրկեր, կնոջ մասին էլ չեմ խոսում, մենք էլ չպիտի տեսնեինք, չնայած ես տենց ընտանիքում չեմ մեծացել, բայց ես խոսում եմ ընդհանուրի մասին, հա, մենք հիմա շատ տենց առատ ենք զգացմունքները ցույց տալու առումով, այդ նույն երեխային օրինակ ծառայելով, և էս ինչ է, նորայր, ըստ քեզ, այն ինչ որ մենք չենք տեսել մեր ծնողներից պարզապես, թե ամեն դեպքում մենք իրականում այդ մեզ ազատություն ենք տալիս։ Այդ տեսանկյունից իմ բախտը բերել այնքանով, որ իմ բախտը բերել մի քիչ սխալ ասված, բայց իմ հայրը 18-19 տարեկան է եղել, որ ես ծնվել եմ, այսինքն մեր կապն էլ տարիքային տարբերությունն էլ է քիչ, ու իմ կարծիքով կա ինչ որ մի սերենդափոխության ինչ որ տարբերություն, երբ մեր հետաքրքրությունները նույնն են, այսպայն կարող ինչ որ նույնություն լինի, այ երբ տարիքային տարբերությունն է լինում, կարծում եմ արդեն ավելի մեծ տարիքում տղայի հետ չեն փորձում շփվել, այսինքն ավելի հեռվանում է կապը։ Հա որ։ Դե ես 46 եմ, տղաս 5, բայց կարծում եմ։ Չէ, այդ այն հասարակության մասին է խոսքը, որոնք Արգես, բայց դու քեզ մեծամասնության հետ ես համեմատում, իսկ մեծամասնության մասին չի խոսում նորայրը։ Մենք ունենք, տեսեք, հիմա դուք եք այստեղ նստած ոչ թե օրինակ Կարենը, որովհետև դուք ունեք մեկ ասելիք եւ հստակ ցույց եք տալիս ձեր օրինակով, որ կան սահմաններ, կարելի է տղայի հետ լինել ընկեր, ստայլիշ պապա լինել, օրինակ գորի օրինակով, դա իրականում ես ասեմ հետաքրքիր է, այն ինչ օրինակ որ դու բերեցիր, որ ընտանիքներ կան կամ եղել են ժամանակին, որ այդ ամոթ ա եղել, տենց սեր արտահայտելը կամ եսիմինչը, հիմա էլ կան տենց ընտանիքներ, ներս չի որ չկան, որ ապրում են այդ հին մենտալիտետով, բայց կոնկրետ իմ մասին ասեմ, ես ապրում եմ նենց, ոնց որ ես եմ ուզում, ու գլոբալ առումով ես կոպիտ արտահայտեմ, թքած ունեմ կողքից արտահայտվող այն կծող խայթող կարծիքների վրա, ու ես կոնկրետ ես իմ տղեկին, այն որ տենց բռնում եմ, այն գյուղից եկած բարեկամների պես, որ տենց լոզո տենց պաճող, այ տենց պաճում եմ, ու բոլոր տեղերում իմ համար մեկ է, ես իմ սերը տենց արտահայտում եմ, իրանք կարող են նեղվում են դրանից, բան ընկերների մոտ, բան, ար ասում եմ, արի ստե բան, տենց վեկալում խաղում, այդ տենց եմ ես ընկերություն եմ անում, ես իրանց դիմում եմ ախպերս, ինչ կա ախպերս, այսօր ինչ արի բրատ, բան, տենց շատ ընկերական եմ պահումից, որովհետև դա բերում է անմիջականության, այսինքն ես մեկ-մեկ եղել է, որ լսել եմ կարծիքներ, որ ընկերների մեջ իրանց այդ տարիքային եղել է արտահայտություն, որ խոսքի, եթե գնում ես տուն, պապայիդ կամ մամայիդ ինչ-որ բան ես պատմում, ուրեմն դու խաբար բզիկ ես։ Ես այն օրը նստել եմ, երկար բացատրել եմ, որ բրատ, ես մեծ տղայիս եմ ասում, ու քո երկու եղբայրները քո ամենամոտ ընկերներն են։ Դու եթե ինչ-որ մի հատ պրոբլեմի մեջ ընկնես, աստված չանի տես կյանքի որևէ էտապում, մենք ենք քո հետ լինելու։ Իսկ այդ մարդիկ, ովքեր որ տենց են արտահայտվում, այդ մարդը խոսքի գլուխը տվել է պատին այդ երեխեն, որովհետև իր պապան տենց է սովորացրել, որ ծնողի հետ կիսվել է, դա բան է, ինչ-որ վատ բան է երեխայի համար, ու այն ծնողի հետ, ով ընկերություն է անում իր։ Շատ թույն ճիշտ միտք ես ասում, բայց նայ, դու ուժեղ ես, մեծ ես արդեն, եւ այն արտահայտությունը, որ դու մեծ իմաստամբ թքած ունես հասարակության կարծիքի վրա, երեխաների դեպքում շատ ավելի դժվար է այդ ամեն ինչի մեջ, բայց չէ որ դու այտենց, երբ որ դու իրան վերաբերվում ես, նախ ինքը ընկալում է այդ ամենը, օրինակ ես դու իրան ծառայում, երկրորդն էլ դու ջիգյարն ես դնում իրա մեջ, այն որ ախպեր, դու պետք է սիրես քո ընտանիքի բոլոր անդամներին, քո ախպերը քո ամենամոտ ընկերն է, գորի ասած այդ մտերմությունը ներողություն, գորի ասած այդ մտերմությունը, որ ինքը ցուսաբերում է երեխաների հետ, այդ էմոցիոնալ պատճառքեն, որ ինքը ստանում է, երեխան ստանում է հորից, կնպաստի, որ այդ երեխան չընկնի վատ միջավայր, այսինքն եթե դու այդ էմոցիոնալը չես ստանում քո
ծնողից, քո հորից, դու փորձելու ես դա գտնել քո հասակակիցների մեջ, իսկ այնտեղ կարող է դու վնասակար բաներ սովորես։ Դրա համար շատ ճիշտ է անում Գորը, որ իր երեխաների հետ ընկերություն անում։ Իսկ աղջիկա Պարագայում, ես նաև աղջիկա հայր եմ, ձերը մեծ աղջիկ է, փոքր աղջիկա, այո, աղջիկա Պարագայում էլ ասեմ, որ այն, որ որոշ ընտանիքներում կա այդ կարծրատիպը, որ երեխեքին սիրելը, ցույց տալը, այդ ինչ ղզիկություն է եւ այլն, ես դրան խիստ դեմ եմ, որովհետեւ աղջիկա առաջի սիրո մասին ձևավորումը գալիս է հոր կողմից։ Աղջիկը երկու բան է տեսնում, ինչպես ես դու վերաբերվել իր մորը եւ ինչպես ես դու վերաբերվում իրեն։ Եթե ինքը չտեսնի այդ էմոցիոնալ, այդ ամուր, այդ էմոցիոնալ կապը չզգա, այսինքն այդ դրականը չզգա քո կողմից, դժվար թե ինքը կարողանա ճիշտ ընտրություն կատարել հետագայում։ Սա շատ լուրջ բան, այսինքն աղջիկը ինչպիսի տղամարդ կընտրի իր կյանքում հետագայում, մեծապես կախված է այսօր, թե ինչպես է հերը վերաբերվում այդ աղջկան։ Մեզ մոտ հիմա կարճատև դաթար է, որի ընթացքում դուք կարող եք գրել մեկնաբանություն, իրականում ինչ կարող են ու պետք է անեն հայրերը, որպեսզի երեխաները զգան պապայի ներկայությունը իրենց կյանքում։ Թեման շարունակում է մնալ բաց, մենք վերադառնում ենք տաղավար քիչ անց։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ինչ կարող են եւ պետք է տան հայրերը իրենց երեխաներին, լինելով աշխատանքի մեջ, տնից, ընտանիքից կտրված, ինչ ենք կորցնում ինքներս ու ինչից ենք զրկում մեր երեխաներին։ Թեման շարունակում է մնալ բաց, մենք վերադառնում ենք տաղավար։ Ես հիշում եմ մի ժամանակահատված, երբ որ պապան տամ բոբոներ, հերդ կգա կասեմ, հեսա հորդ զանգելու եմ ասեմ, այսինքն պապայով մեզ վախեն, ես հիշում եմ Մեշոկ պապին էր ամենավախենալում, բայց դրան զուգահեռ նաև կարիք որ պապա, ինչի պիտի պապան լիներ բոբո, ինչի պիտի պապան, ժողովրդական լեզվով եմ ասում, գյամերը քաշողը լինել, այդ պատժիչ ուժը, հա, կիրառողը։ Այդ պահին երևի տունը մենակ պապան չի եղել, աշխատանքի եղել, ու միակ մարդու դրսից կարելու կաշ, պապան է եղել էլ երևի։ Արկած, ինչ իսկ ինչի՞ մերս պապայով վախացնում։ Երբ որ ավարտվում էին կնոջ մոտ, հա, մամայի մոտ բոլոր մեթոդները, եւ ինքը չեր ուսում բռնի ուժի դիմեր երևի թե, դիմում էին պապային, ըստ էր, հետո այսպես թե այնպես շատ ժամանակ դա ենթագիտակցաբար է լինում, բոլորն էլ անկախ ամեն ինչից ուժի, էտալոն դա պապան է, ով ինչ ուզում ասի դա։ Այսինքն սենց է, հայր ծնողը տղամարդու մոդելն է, մայր ծնողը կնոջ մոդելը, քանի որ տղամարդու մոդելը իր մեջ պետք է պարունակի այդ ուժ, համարձակություն, թասիբ, դուխ, աշխատասիրություն եւ այլն, քանի որ ուժային որակները պապային են վերագրում, այսինքն ինքը կգա ուժ կգիրարի, կարծում եմ այդ ենթատեքստն է, ասենք հելոք մնա, տեսար ինձ եթե չլսեցիր, ես ավելի սենց բան չեմ անում, չեմ ջղայնանում այդքան կամ բան, չեմ բարկանում, սպասի ես ապապան կգա, ինքը արդեն բարկացող տեսակ, բայց հիմ այդ միտքը ասողը ավելի է, ավելի ագրեսիվ է, հա, իհարկե, դա նշանակ, դա ուղղակի ասումը ասելու համար, միգուցե վերջին փորձը կիրառելով սաստել, զսպել, ասեցի զուտ իր տեխնիկաներն ու մեթոդները վերջացել են երեխային համոզելու կամ ինչ որ բանի ուղղորդելու, ուզածած դիմում է պատժիչ, վերջին պատժիչ գործողությունների, որը ցավոք սրտի այդպես է, բայց պետք չէ այդպես լինի իհարկե։ Տղեկի դեպքում, տղա երեխեքի դեպքում ես իմ օրինակից եմ ասում, գալիս է մի հատ տարիքը ասնում, որ իրանք անկառավարելի են դառնում, այսինքն իրանք մեջ այդ ակտիվությունը, աշխուժությունը, մի քիչ չարություն անելու այդ երեխայական վիճակները շատ շատանում է, պարսատիկի տարիք եկեք ասենք, այո, պարսատիկի տարիք, ու մեր տանը կինս էլ չի կարողանում կառավարել, արկածը շատ ճիշտ ասաց, որ գալիս եմ այդ տեղը ասում, ասում եմ հորը, հեսա կզանգեմ հորը, ես իմ տղեկին կյանքում մատով կպած չկամ ու բացարձակ չեմ ընդունում, երբ որ երեխուն խփում են, ու ինձ էլ չի որ նստում եմ լոլոներ եմ կարդում երկար եւ այլն եւ այլն, ես ունեմ մի հատ հայացք,
Որ պրոստե է հայացքում նայում։ Ցույց կտաս։ Ցույց կտաս այդ հայացքը։ Նայած ինչ աստիճանի ջղայն ասած պետք է լինեմ, որ կարող ես սենց նայեմ պրոստե երկար վրեն, սենց աչքերս մեծացնելով ինքը պրոստե հասկանա։ Արդեն ես նեղվեցի, որ պատտվեմ։ Չէ, ընդ որում դա իսկապես ազդեց։ Ցանկացած երեխայի համար իր հոր հենց, ասենք, կլինի դա հայացքը կամ ժեստը կամ բան, այս իսկապես դա ընդունում է։ Որտեղ երեխան էլա ենթագիտակցաբար։ Հետաքրքիր եք ասում, ես հիմա ինքս ինձ բռնացրեցի դրա վրա, որ ես ինքս երկու տարեկան աղջկան արդեն կոնկրետ հայացքով եմ նայում, ոչ այդքան ջղային, բայց աչքերով եմ փորձում հասարակության մեջ հատկապես ինչ որ բան հասկացնել, եթե դա բայց ասա որ դա շատ ավելի ազդեցիկ է, քան խոսքը եւ մնացած բաները։ Իրա դժվարանում եմ մի քիչ ասել ինչ որ մի բան ազդեցիկ է, բայց ա նաեւ sense մի հատ բան կա, երբ որ դու շատ ընկերություն անես ու չգորաս, չջղայնանաս, չնախատես, ինչ որ իրանք կարքի չհրավիրես, այդ բերելույա իմ կարծիքով, բերելույա մի հատ տեղը հասցնելու, որ իրանք պրոստը քեզ վերաբերվելու են ոնց որ իրանք հասակակից։ Այսինքն դու չես կարողանալու ոչ մի կերպ այդ երեխային կոնտրոլի ենթարկես, դրա համար պետքա տան մեջ ենթադրում եմ պապաների դեպքում լինի մեկը, ով որ գոնե հայացքով սաստում է ու այդ բոբո չի էլի, ուղղակի մեկը պետքա լինի, որ կարողանա կարգի իրավիճ։ Դժվար է իրականում շատ ծնողների դժվար է այդ սահմանապահել, տես, դու համ պետք է ինգերել ես, համ որոշակի սուբորդինացիա պետք է պահես, որը շատ բարդ է։ Ես իմ մոտ լավ ստացվում է։ Շատ լավ է։ Կարծում եմ, բայց մենակ պապաներին չի վերաբերվում, այսինքն այդ ինձև մամաներն էլ կարան։ Օրինակ մեր տանը էտենց է եղել, ես համ պապայի հայացքից կարի վախենայի, համ մամայի, որտեվ այս դեպքում կարծում եմ միշտ մամայի հայացքը կարա ազդի, որովհետև այն չի օգտագործել իր բոլոր լծակները, դու այդ վախը ունես, որ բաժիշ մեթոդներ կարա կիրառի։ Հետո նոր իհարկե նաև կա հոր հայացքը, որը ավելի սաստուղ է ու կարծում եմ օգնում է նաև այդ հայացքի աշխատելուն, երբ որ դու երեխայի հետ ավելի անմիջական ես լինում, կիսվում ես, այ օրինակ որ գորասմը շփվում են կյանքից, խոսում են, բացատրում են ու հետո դու իրա ինչ որ մի արարքի համար մի հատ իրան նայում ես, ինքը հասկանում է արդեն, որ այդ իրա ընկերական հայացք։ Այս արդեն հա սաստող հայացքա։ Հա թե չէ միշտ որ ընկերական լինես, ոնց է լինի։ Ոնց որ դրսի իր ընկերոջն է վերաբերվում, նույնիսկ կարող է քեզ վերաբերվի։ Հետո մեր տանը վերջերս մի հատ դեպք էր եղել, որ կինը ստենց են որ խելոք պայեք ձեզ, հեսա կզանգեմ։ Չէ, պրոստ ասել էր խելոք պայեք ձեզ, բան։ Մեծ տղաս ասել էր ի՞նչ պետք է անես, պետք է զանգես քո տղամարդուն։ Ու տենց է որ ուժը մամ հերիքա հիստերիկ բաներ անես, բան սենց ինչ որ արդեն տարիքային ա եկել որ դպրոցից ինչ որ վատ, նախ մեր տանը այդ բանը չկա, այն որ վատ հայոյա խառը, բան իմ բերանից երբեք իրան, հա իմ բերանից երբեք իրանք տենց բան չեն լսել, ինչ որ սովորել են դրսի իրանց ընկերներից են սովորել, ովքեր որ ու դասիրակության այդ ընկերները ունեն պրոբլեմ, իրանցից սովորել են ու տենց այն որ արդեն կիսա հումորով բան, սենց մամային բան, ինչ ես անելու, զանգելու ես քո տղամարդուն, բան դրանովս մեզ վախացնում, բան սենց իրանք է տղային արդեն համարյա մամայի բոյին երկուսն էլ մեծերիս մասնախոսքով։ Մեծը ինչքան են տարիքները։ 12, 9, 3։ Ահա։ Բանա, ու տենց կիսա հումորով բանը, արա զանգում են ինձ, ուսքիսում եմ, արա հեսա գալու եմ գլուխը ջարդեմ։ Ադել պապ դավա լավ աղբոր պես բան սենց, այս սենց է մեր հարաբերությունները, էլի, բայց այն որ մտնում եմ տուն արդեն ինքը հասկանում է որ ես կատակ չեմ անում, որ ամբողջ օրվա ընթացքում կարողա մաման ասի մի հատ էս խաղալիքներս տեից հավաքեք, իրանք պրոստը չենթարկվեն, կամ երեխան այնտեղ խաղով են ընկնում, բան են անում, սենց մաման դե այդքան բան չի, ժոստքի չի, ոնց որ պապան կարա լինի, ես մտնում եմ տուն, սենց մի հատ նայում եմ, ասում եմ, քանի անգամ են ասել հավաքեք, հելակ, հելում են թափով, տենց են որ անում են շատ արագ։ Պաստորեն, իսկականից ձեր դեպքում բոբոն դու ես, գոր, բոբոն ոչ թե բոբո եմ, բոբոն վատ իմաստ չունի, է սաստոք նա հիմա բոբոյի այդ մենտալիտետը, այդ բոբոյի մենտալիտետը կարծում եմ որ հայկական ընտանիքներում մի քիչ պետք է լինի, ըհա, տղամարդու կողմից, ու մաման կարա մամա լինի, մաման դեք հացեր բանա, տենց են որ իրանց մաման է, բայց պապան մի քիչ պետք է ձիգ լինի, որովհետև եթե ձիգ չեղավ ինձ թվում է ուղղակի մենք մամաների ուսերից այդ այդ բոբո լինելու բերը վերցնում ենք պապաներով կամ ուղղակիորեն վերցնում դնում են։ Քո մամայի դեպքում ոնց հասկանում եմ երկուսի հայացքն էլ։ Հա, ասել է իհարկե։ Բայց մեկը պապան ծանր հրետանին է։ Իհարկե, հա, պապան ծանր հրետանին է, բայց պետք է այնպես լինի, որ պապան էլ չփակի դրանով կնոջը իրեն, այսինքն տան մայրիկին, ու այնպես չլինի, որ մոր խոսքը ինչ որ միտեղ իջնի, քանի որ պետք է մեկը վերջնական հայրը ասի, այսինքն չսպասեն հոր գալուն, որ կամ հոր խոսքին, այլ կարծում եմ պետքան էս լինի, թեկուզ կարող է պետքա հայրը դրված կդնի, որ
ոնց իմ խոսքը կարանստի կամ ոնց իմ հայացքը կարանստի, նույնձև մոր հայացքն ու մոր խոսքը պետք է լինի։ Իրականում շատ ճիշտ բան ես ասում, որտեվ շատ դեպքերում ծնողությունը մոռանում են, որ թիմային աշխատանք է, այն ինչը մեր հասարակությունը չունի, չէ՞, այդ թիմային աշխատանքի մեջ ամեն մեկի դերի կարևորության մեծության հարցը, Շալիկո ջան։ Համաձայն եմ ձեր հետ, որ դա թիմային աշխատանք է, որովհետև ամեն մեկը իր դերը ունի։ Եթե տան կինը, տան մայրը, օրինակ ավելի շատ քնքշանք է ցույց տալիս, ավելի շատ եւ այլն, բայց տղամարդու պարագայում եւս փոխվում են որոշակի պրիորիտետներ են փոխվում, որովհետեւ տղամարդն էլ իր դերը ունի։ Եթե մենք վարվենք այն հայկական մենտալիտետին նման, որ ասենք, գիտես տարես երեխու դաստիարակի, մի հատ կամ էս աղջիկա տար դաստիարակի, այսինքն ինչի պիտի տպավորություն ստեղծվի, որ միայն մայրը պիտի զբաղվի դաստիարակությամբ, պապան էլ մենակ փող բերի։ Այո, իհարկե, երբ որ երեխան վատ բան անում, ասում ես, սա դաստիարակած երեխա է, կամ տեսելես տղա հետ ինչ արել դպրոցում, օրինակ, այսինքն երբ որ ինքը վատ բան անում, փորձում եք մեղքը գցել մյուսի վրա։ Լավագույն դեպքում պապայի վրա են գցում, որովհետև մնացած բոլոր դեպքերում պապայի բոլոր մտերիմ հարազատների, հորակույր, մերը տա մեղալ։ Այո, համարտու դեպքում էլ ասում ես լրիվ քերին։ Դեպիլ հորկուրիդ քաշեցի։ Հայվան հորողբերը տես ներերեցուն արտահայտությունների համար, կարծում եմ որևէ մեկի ականջին խորճի եւ իմ համար շատ զարմանալի դրա մասին էլ ենք խոսում։ Տեսեք, հերոստատեսությունը միշտ ճիշտ գույներ չի ներկայացնում եւ իմ համար դա բարդույթ է եղել, որ ինչի պիտի հերոստատեսությունը անպայման որոշակիորեն փաթեթավորի ճշմարտությունը, որի մեջ մենք ապրում ենք, նոր մատուցի։ Եթե մենք մեր հորակրոջ ասում ենք դեբիլ, ուրեմն պետք է ասել, որ այդ մարդուն ասում են դեբիլ։ Ինչի՞ մենք պիտի ավելի մեղմ բառ փնտրենք հերոստատեսությամբ ասելու։ Դու ո՞նց ես հավասարակը շռում, լավ, ուզում եմ հասկանալ հենց այդ իրավիճակը իրանց հետ հարաբերություններում։ Քանի որ երեխաները, երբ որ աշխատանքի եմ լինում, երեխաները շատ ժամանակ անցկացնում են իմ մամայի հետ, մորս հետ, բայց քանի որ աշխատանքի հետ կապված տենց շատ ժամանակային խնդիր կա, ես փոխել եմ աշխատանքս, որ հնարավորինս շատ ժամանակ անցկացնեմ երեխաների հետ, որովհետև կան բաներ, որոնք որ ինչքան էլ որ մայրս անի երեխաներիս համար, միևնույնն է, հասկանում եմ, որ որպես ծնող դաստիարակությունը ինձ վրա է դրված։ Դրա համար մաքսիմալ անում եմ ամեն ինչ, որպեսզի ես կարողանամ շատ ժամանակ տրամադրել իրենց դաստիարակության հետ կապված, այն էմոցիաները իրենց տալու հետ կապված։ Հնարավորինս աշխատում եմ ուղղակի շատ ժամանակ անցկացնել, որովհետև իրանց համար հիմա մենք տալիս ենք էմոցիաներ երեխաներին, տալիս ենք հիշողություններ, որոնք որ հետագայում իրանց շատ-շատ մաքսիմալ պետք են լինելու, հատկապես աղջիկ երեխայի բարակ։ Տեսեք, մի բան եմ ուզում հասկանալ, ես ամեն մեկի դեպքում դեռ չկարողացա կողմնորոշվել, դուք երբ հասկացաք, որ պապա եք։ Իմ մոտ կոնկրետ առաջ երեխայի դեպքում կրկին ես մասնակցել եմ մեկա երեխայի ոնց որ դաստիարակությանը կամ խնամքին, բայց երբ երկրորդ երեխաս ծնվեց, այդ պարագայում արդեն ոնց որ ստիպված էլ էի, ոչ միայն ցանկություն կար, այլ նաև պարտավոր էի անել, որովհետև արդեն ոնց որ այդպես հումորային մեթ խոսք ասեմ, առաջի երեխան անցավ ինձ, երկրորդ երեխան մնաց մորը, նորը, ու այդ դեպքում արդեն ստիպված, քանի որ ծնողներով երկուսն էինք, պետքա գոնե մեկը մեկին այդ պայն ուշադրություն դարձնի, որտեղ այնտեղ երեխային լողացնում է կամ տակդիրը փոխում է, այս մեկին նայի հանգարց մի բանով չտա, մյուսի գլխին, այսենց, ու պետքա դու տունը լինես, պարտադիր, ու մեկին տանում ես, դու ես մանտալիս այն մյուսին, ինքը կամ սպասում է տունը, քնում է, մի խոսքով ոնց ուզում է լինի, արդեն պարտադիր ինտեգրվում ես ստան առօրյային։ Այնքան գունավոր պատմեցիր, ինձ թվաց ձեր բազմոցին նստած նայում եմ այդ ոնց է արդեն տեղի ունենում տանը։ Իրականում շատ գունավոր է պատմում, բայց ավելի չէ, ավելի վիկտ ծևո սպիտակ կողմել ունի, բայց էլի եմ ասում, իմ պարագայում այդ ժամանակ եղել, գիտակցում եմ, որ ես պետք է արդեն գամ տուն, որտեղ առաջի երեխայի դեպքում կինես ոնց որ ավելի շատ էլ իր վրա վերցրել, այսպես ավելի շատ էր մասնակցում ու ինձ ոնց որ կարար ասել, նորմալ է, դու կարաս ես ինչ բան անես, բայց հետո երկրորդ երեխայից հետո հասկացանք, որ հնարավոր չի, պետք է անպայման ես եմ մասնակցում։ Գոր, երբ դու զգացիր, որ պապա ես։ 33-ում, երբ որ ծնվեց երրորդ երեխաս։ Ինչ չէր ստացվել, ինչը չէր գալիս։ Չէ ստացվել էր, ամեն ինչ ստացվել էր, պրոստը որ հիմա ուզում եմ հիշել նախորդ, նախորդ եմ ասում, մեծ տղեկից, մեծից եւ միջնեկից մանկությունից ինչ որ հատվածներ, ինչ որ բաներ սենց իրանց, որ ես իրանց, հա, մտաբեր եմ ես իրանց ոնց եմ վայելել, երբ որ իրանք ծնվել են, չեմ հիշում հրաշք։
կարող է ինչ որ արդեն տենց մոտս այնքան եմ գործնականով խառը, որ գլխից մեջ ինչ որ ինֆորմացիաներ է թռնում գլխիցս, բայց ամեն դեպքում չէ, այս երրորդին այն որ ոնց ծնվելա մինչև այսօր վայելում եմ, ինքը սենց նախիմ տարիքն է արդեն մեծ, դու էլ ես չէ՞ ոնց որ 22-ում առաջինին ունեցել, ես 23-ում եմ առաջինին ունեցել, բանը իմ տարիքն է արդեն մեծ, արդեն լրիվ ուրիշ ձև ես մտածում, այն երեխայական բանը մինչև 30 տարեկան, որ մեջդ լինում, ու մինչև 30-ում ես ինձ երեխա եմ համարել, նոր ջան կներես, ես շատ ուրախ եմ, որ իմ հա մինչև 30 տարեկանում, երբ որ ես երկու երեխա ունեի, այնս տպավորություններ ոնց որ տենց է պետք լիներ, այսինքն ոնց իմ մոտը մին այնս տպավորությունը, հա ոնց որ իրանք մերդ միշտ եղել են, մեծ տղերքս միշտ եղել են իրանք մեր հետ, տենց է մոտս, իսկ ես երրորդը այն որ տենց նոր ա ծնվե, ինքը ճիշտ է, պապայությունը երբ է զգացել, տեսեք որ ասիր պամպերս փոխել ես, պամպերսը մենակ առաջին մեծ աղջկաս դեպքում եմ փոխել, մնացած դեպքում չէ, բայց այդ ժամանակ պապա չեմ զգացել, ինչի՞ ես տարբերություն դրել, չէ տարբերություն չեմ դրել, հետո նույն գործողությունը չէին անում, ոչ թե նույն գործողության եւ բանի հետ խնդիրները, այլ այդ ժամանակ չգիտեմ, զուտ ասենք ես ինքս փորձելով կիսել կնոջս այդ հոգսը տենց անմը դրել էի միգուցե դա կամ ինչ որ բան, բայց այդ ժամանակ այն զգացողությունը ես էլ երևի գորի ասած տարիքին 30-ից հետո 34-5, հա, որտեվ առաջինների դեպքում այդ մենակ ազատության զգացման բանը չի, հա, որ ասում ես կորցնում ենք երիտասարդական ազատության զգացողությունը կամ բան, այն ջահելությունը չենք անում, էլ արդեն մեզ հասուն մարդ են զգում, տարիքից կախված չի, ամեն մարդ կարա մեկը 25-ում հասունը զգա, մեկը 35-ում, մեկը 50-ում, էլ անգամ դեռ հասուն չզգա, այդ հասունության զգացումը իմ մոտ մոտավորապես 35-ից է եկել ու չեմ կարծում, որ դա միայն երեխաների ծնունդի հետ կապված է, երբ որ ես այս ինքնավերելություն եմ անում, միևնույն է դա նաև այլ կոմպոնենտներ է իր մեջ պարունակում, որ արդեն որ նստում է մարդը, արդեն ավելի պահպանողական է դառնում միգուցե կամ ավելի շատ ասենք ուշադրություն ոչ թե դեպի դուրս, այլ դեպի ներսը, որտեղ սովորաբար տղաների ուշադրությունն ու կենցաղը։ Շալիկո ջան, երբ դու զգացիր այդ պապայությունը, երբ որ աղջիկս ծնվել էր եւ օրեր շարունակ չէր քնում գիշերը, այդ ժամանակ երբ որ հանգստացնող կաթիլներ էին լցնում բաժակի մեջ, բոբոտիկ, չէ, իմ համար հանգստացնում էր սեղանը, որտեղ գիշերները չէի քնում, բայց բոբոտիկը ակտուալ թեմա է, ճիշտ է, այդ ժամանակ ամբողջ գիշեր ինքը չէր քնում ու ես հասկանում էի, որ ես ցերեկը գնալու եմ գործի, իսկ կինս մնալու է երեխայի հետ ցերեկը, դրա համար ես իրան թողնում էի ննջասենյակում եւ երեխուն վերցնում բերում էի հետս հյուրասենյակ, որպեսզի գանեն կարողանար քներ հանգստանար, ու մենք այդ ժամանակ երեխու հետ ինքը զամբյուղի մեջ, ես բազմոցին աշխարհի խաղերն էր Բրազիլիայում, ֆուտբոլի առաջնություններ, մենք բոլոր խաղերին նայում էինք, որտեվ գիշերն էր 12-ին, 2-ին եւ 4-ին, ու այդ դրանից է երևի երեխու մոտ ֆուտբոլի հանդեպ սերը, աղջիկաս մոտ նայում է հիմա ֆուտբոլ, խաղում էլ է բակում, բայց իրականում այդ ժամանակ տարիքից է սովորեցել գնդակ, ես սովորացել, հիմա էլ արշավներին եմ սովորացնում, ես սիրում եմ լեռներ գնալ, լեռնագնացություն եւ արշավ առհասարակ, հիմա արդեն սկսել եմ աղջիկասել հետը ստանել, որտեղ արդեն բավականին 9 տարեկան արդեն եւ կարողանա գալ, բայց այն պապայությունը զգացի այն ժամանակ, երբ որ ինքը գիշերները չէր քնում եւ ես նստում էի իր մոտ գիշերվա ընթացքում, որպեսզի կինս կարողանար հանգստանալ, ու մենք երեխու հետ ժամանակ էինք անցկացնում, դա իմ համար հաճելի, որովհետեւ ֆուտբոլ էին նայում, ֆուտբոլ էին ինքն էլ հետս բնականաբար, երեխայից երկրորդից հետո որևէ բան չփոխվեց, այն նույն շալիկոներ, որը զգաց պապայությունը, ստեղ արդեն ավելի շատ էր պատասխանատվությունը, որովհետև երբ որ դուրս գրվեց փոքրիկը, դուրս գրվեց հիվանդացուց, գայանն այլևս չկար, ու այստեղ ավելի ուրիշ էմոցիաներ զգացի ես, եւ քանի որ ծնող լինել առաջերտին ազնազոհությունը, այլ ինչն է մղում կնոջը, մորը ինչն է մղում, որ ինքը դեմ գնա իր ինստինկտներին, իր բնազներին եւ օրինակ իր քնի հաշվին, իր առողջության հաշվին երեխային կերակրելու համար վեր կենա գիշերը, այդ նույն զգացողությունը հայրերն էլ կարծում են, որոշ հայրերն ու շատերը միգուցե եւ չունեն, բայց այդ հայրական բնաստ կոչվածը ավելի շատ միացավ մոտս, որովհետեւ ես հասկանում եմ, որ այս երեխային կրկնակի անգամ ավելի շատ պետք է տալ այն ուշադրությունը, որը տվել եմ աղջկաս, դրա համար փոխվեց այն, որ ես ավելի շատ կրճատեցի իմ ժամանակից, այսինքն եթե ես շաբաթը 3 անգամ էի գնում սպորտզալ ֆուտբոլ խաղալու, հիմա սկսեցի մի անգամ գնալ, մի ընթացք ընդհանրապես չի հասցնում, հիմա այսինքն կրճատում ես քո ժամանակից, քո հանգստից միգուցե երբեմն, իհարկե չես մոռանում հանգստի այդ մասին, որովհետև դա քեզ պիտի ուշ տա, որպեսզի դու կարողանաս շարունակել, չսպառվես էմոցիոնալ, այդ ժամանակ ուղղակի կրճատվեց իմ հաճույքների ժամանակ, ավելի շատ կրճատվեց, երբ որ ծնվեց երկրորդը,
Մի հատ բան ասեմ, կարողա ձեր հետ էլ է եղել, չգիտեմ, իմ հետ պերիոդիչեսկի լինում եմ անավան տես վերջերս։ Եթե որ ես տունը նստած եմ, նայում եմ իրեք հատ ես տարբեր բոյերի երեխեք են, ես վազում, ջարդում, բան։ Ես նայում եմ, ասում եմ, ախպեր, ես ովքեր են։ Ոնց ես դառա իրեք երեխու հետ, կամ ոնց է եղել ինք, ի՞նչ կապ ունեն իրանք մեր հետ, էլի ես շուտ չեմ հասկանում, քի են մեր տան մեջ, կամ ոնց ես իրեք երեխու հետ դառա։ Մեր տան մեջը լավն է, իրանք այդ տանից չէ։ Պես շուտ գլյուկներ ա մոտս դինում, հետո հասկանում եմ, որ չէ։ Էսի այդ պայն պայնն ա լինում այդ գլյուկը, երբ որ ես ինձ ուզում եմ էլի հետ տանեմ երեխա դառնամ, էլի զգում եմ, որ ես եմ հլա երեխա, բայց տան մեջ իրեք հոգի վազում են, իմ բոյին էլի։ Կամ ինչ-որ արտահայտություն ես անում, ասենք, մետ խաղալիքները թավակի լեմ, ասում եք, ասում ես, ես ինչ ես ես եմ, ես ինչ եմ անում։ Մի շապատ առաջ ինձ էին ասում եմ։ Ինձ էին ասում, բայց ես եմ անում։ Երեխային հիվանդանոց տարած հորը թարս են նայում, տագդիր փոխող հորը թարս են նայում։ Երեխայի հետ զբաղվող, հետաքրիրությունները կիսող հորը թարս են նայում, ասում են, խելքը դրելա երեխու հետ։ Ու սա սրվում է հատկապես, եթե երեխան մանկահասակ է։ Ինչու է այսպես, այս և ոչ միայն այս հարցի պատասխանը մենք փնտրելու ենք դադարից հետո, թեման դեռ բաց է, հեռու մի գնացեք։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Թե հայրը, թե մայրը պիտի լինեն երեխայի կյանքում, բայց մյուս կողմից էլ ցանկացած մարդ տեղից վեր է կենում ու դասեր է տալիս։ Լավ, մամա, պապա լինելու համար սա պիտի անես, նա պիտի անես, ու այսպես շարքը շարունակվում է։ Սա բաց թեման է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Երբևէ, տեսեք, կա մայրիկների ակում, ամենատարբեր բաներ, որ մամաների համար ժամանակի ընթացքում նույնիսկ շների համար կա, չէ, հատուկ նախատեսված տեղեր, ներեղություն ամեմատությանս համար։ Այս պապաները ինչի են այսքան իրավազուրկ, եւ պապաներիս համար որևէ բան չկա։ Կարող է մենք պիտի սկսենք այդ հարցում շարժվել տեղից։ Պապաների ինչ կա, Արկադի ջան, հիմա նայում ես, ինքդ էիր մտածում հարցի, ինչ կա պապաների համար, բացի բոբոյից պապան էլ ի՞նչ էր։ Դե մի քիչ այդտեղ սրրի տարբերություն կա մտածողության, կարծում եմ, պապաները դրա կարիքը չունեն։ Ո՞վ ասում, կարող ես ասում, Նորոյի, Գորի, Շալիկոյի քո նման պապաների հետ փորձի փոխանակում անեմ։ Դե մենք հավաքվենք ուղակի ընկերներով, մտերիմ, հա տղաներով, պապաներով, կսկսենք քննարկել։ Վստահես, որ հավաքվելու դեպքում մենք չենք խոսելու ֆուտբոլից, մեքենաներից, չենք խաղալու նարդի, այլ քննարկելու ենք պապայական թեմաներ։ Այ իմ համար Օկեյ, վստահ եմ, բայց հաղորդումը դա է վկայում, չէ՞ որ լինում է նաև, այո, այդպես։ Խնդրեմ, այստեղ մի նկատառում, բոլորդ մեծ դժվարությամբ եք ընդունել հրավերը հենց այս տաղավար գալու, մտածելով ավելի ճիշտ, չասեմ դժվարությամբ, գալու քննարկելու այս թեման, որտեվ մեր մոտ հասարակության մեջ դեռ ընդունված չէ, չէ՞, պապ խոսա, երբ եք վերջին անգամ պապաների մասին խոսակցության կամ թեմայի ներկա եղել։ Իրականում հայկական մենտալիտետի մեջ էլ մի քիչ ընդունված չի, որ պապաների ակումբ լինի, նախ էլ հայտակամարտում են ասում։ Ես դա չափազանցրած եմ ասում, հա, պապաների ակումբ, մի քիչ եմ ասում, մի քիչ զավեշ տալի։ Կարողա մեր մոտ կոմպլեքս է դա, բայց դա մի քիչ այդ ակումբը։ Անվասայլակներով գնանք, հա, ավելի շատ դա բամբասանքի ենք նմանացնում, իանի իբրև թե ակումբում տենց ինչ որ հավաքվում բամբասում են, դրա համար միգուցե տղամարդիկ ավելի քիչ են միտված։ Սոցիալական հարցերում չի ակումբները բացվում հիմնականում ու դե հիմա հա օրինակ այդ մամաների ակումբը սոցիալականում կա պապաներ, ձեզ արձագանքում են պապաներ։ Իրականում հա կան պապաներ, որոնք արձագանքում են, բայց շատ քիչ են իրականում իրանք, բայց հարցին պատասխանելով ասեմ, որ վերջին անգամ երբ ենք պապաներով խոսել պապայության մասին, երեք իմ ընկերներից մեկը, որը եւս պապա է, մենք իրար հետ քննարկում ենք, որտեվ իր տղան էլ իմ տղայի հասակակից է, մենք քննարկում ենք որոշակի հարցեր, էլի օրինակ ինչի է որոշ բառեր լավ չի ասում երեխեն, քննարկում ենք օրինակ այս ինչ խնդիր ինչից կլինի, երեխու սիրտը խառնում էր, բան ո՞նց է սովորաբար մամաները իրար հետ քննարկումներ անում։ Շալիկո, կարծում ես միջին վիճակագրական պապաները ձեր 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 իրականում ես համաձայն եմ դրա հետ, բացառիկ դեպքեր պետք է լինի, իրականում հարցը շատ է, ու շատ ցավալի է, որ քիչ է, բայց կան, չնայած որ քիչ են, բայց կան նաև սոցհարթակներում մարդիկ, ովքեր որ պապայություն են անում եւ դա ցուցադրում են, գովազդում, ոչ թե գովազդում են, այլ իրանք դա հանրայնացնում են, եւ մարդիկ կարող են օրինակ վերցնել, թե իրականում ոնց կարելի է լավ պապալնել։ Այն միտքը, որ ասացիր, որ
Պապան օրինակ երեխուն տարավ հիվանդանոց ու զարմացան բոլորը։ Այո, որտեվ չի կարող պապան մնա երեխայի հետ։ Ով է խնամելու այս երեխային, ենթադրենք, ես ուզում եմ ես մնամ պալատում, առանձին պալատ տրամադրեք ինձ, եթե ինչ պարտադիրը, որտեվ խորդ է դա, դա շուտվանից է գալիս, եւ մարդկանց համար շատ տարօրինակ է, որ օրինակ դու երեխային մանկապարտեզից վերցնես, ծնողական ժողով եմ ես գնացել, միակ տղամարդն է այդ օրը, ծնողական մարդիկ զարմանում են, էլ ասա, բա եւ երբեմն լինում է մարդիկ, ովքեր որ չգիտեն կարգավիճակ, հարցնում են, բայ այս երեխայի սոցհարթակներում է, բայ այս երեխայի մայրը ուր է, տեսնում են, որ ես եմ դաստիարակությամբ զբաղվում, տենց ինչ որ անտակտ բան գրողներ էլ կան։ Այսինքն այդ անտակտության խնդրեմ չունենք մենք մանավանդ սոցիալական հարցերում։ Դեղ էլի գալիս է իմ ասած վերջացրուք ասած։ Այդ միտքը, որ մարդկանց համար խորթ է, որ պապան կարա խնամք ցույց տա եւ չամաչի դրանից, բայց օրինակ իմ համար հաճելի է դա, իմ համար кайֆ է, որ երբ որ մարդիկ զարմանում են ոնց պապան է երեխու ծնողական ժողովի կա, այո, ես որ գնացել մենք հանդես պիտի լիներ եւ մենք ծնողները ինչ որ դեկորացիաներ էինք անում կամ չգիտեմ առաջի զանգի ժամանակ ինչ որտես բաներ ուսուցչին զարմացած ծնողները նկատի ունես մամաները ու մամաները ու ես այս դեպքում մաման մի քանի մամաներ էին ու ես որովհետեւ դե կան աշխատանքներ կա որոնք որ տղամարդու ուժ էին պահանջում եւ ուսուցչին զարմացած ասում առաջ անգամ եմ տեսնում որ պապան գա ու ասած գործերի մասնակցի բայց իմ համար օքեյ է որովհետեւ պապան էլ է ծնող մաման էլ է ծնող ինչ անենք որ մայրն է ծննդաբերել երեխային չէ որ դու էլ ես ծնող եւ ինչքան որ պատասխանատվություն ունի մայրը երեխայի հետ կապված այդքան էլ ունի իմ կարծիքով հայրը եթե ես անկեղծ ասեմ այս թեմայի քննարկումը երբ որ մենք խմբագրությունում սկսեցինք եկել է մի հաղորդագրությունից որը հետո դարձավ մի քանիսը երբ որ իմ ու դստերս սոցհարթակներում ինչ որ տեսանյութի տակ գրեց մի աղջիկ որ նենց կուզենայի ես էլ սենց պապա ունենայի Ես անկեղծ այդ մարդու համար ահավոր ցավ զգացի, որտեղ իմ համար ահավոր սովորական, չգիտեմ, սովորական օր էինք ապրում, թե ես, թե աղջիկս այդ տեսանյութի մեջ, ու դա երազանք էր ինչ որ մեկի համար։ Հետո ես հասկացա, թե կանայք հիմնականում, որտեղ իմ հետևորդների մեծամասնությունն էլ իգական սերի ներկայացուցիչները, որքան խնդիր ունեն այդ թեմայի հետ։ Պապա լինելը մանավատ հանրային կյանքում, ինչքան անպատկերացնելի է շատ շատերի համար։ Մեր համար օրինաչափություն, մարդկանց համար, չգիտեմ, դա մենք պետք է մի հատ բան հասկանանք շատ կարևոր, որ այսօր մեր երկրում լիքը ընտանիքներ կան, ովքեր որ երեխուն ունենում են գալաչկա դնելու համար, վերում են տուն, տուննա, կնիկը ստերություն կանի, ինձ ապեր ես հո բան չեմ մտնեմ ընկեր այդ համ այդ բաներին, այս մենտալիտետը որ կա, դրա համար հետ խորթ են այվում։ Ասենք ես իմ երեխային երբ որ տանում եմ հիվանդանոց, ես եմ տանում, որովհետև կինս չեմ ուզում մասնակցի այդ process-ին, որովհետև իր համար չեմ ուզում ինքը ավելորդ դարված լինի կամ անհանգստանա եւ այլն եւ այլն։ Ես եմ տանում։ Ու էլ եմ ասում, ամեն մարդ ապրում է անենց ոնց որ ինքն է ուզում, ու գլոբալ առումով պետքա իրան չհետաքրքրի կողքինների կարծիքը։ Այդ տեսակի կարծիքի մասին։ Ասենք, եթե ինձ մեկը ուզի չգիտեմ, պիտակավորի, որ ես իմ երեխային տանում եմ մանկապարտեզ կամ ես եմ տանում հիվանդանոց կամ եւ այլն կամ ինչ որ ակումբի մեջ կամ պապաների կամ ինչ որ մեկի հետ ինչ որ բան եմ քննարկում, ես այդ մարդուն կուղարկեմ որտեղ որ պետք է։ Ու ամեն ինչ գալիս է մեր երկրի մենտալիտետից։ Ամեն պապա չի, որ իր երեխայի համար լավ պապա է։ Էլ եմ ասում, պրոստը ունենում են ունենալու համար լիքը մարդիկ։ Է ուտեն շատ կարծրատիպեր կա է որ պետքա կոտրվեն ոչ միայն դա տանել այդ նույն խնամքը դա մենակ տղամարդու մոտ չկանած մոտ էլ է դա տարածված որ երեխայի խնամքը մոր պարտականություն է ոնց որ սկզբում ասիք հայրը որսորնա դրսի գործանողնա կոպիտ ասա ուրիշ օրինակ կարող եմ բերել նույն այն տախտակները որի վրա պետքա փոխել տակդիրը միշտ դրված հիմնականում դրված է կանանց զուգարանում տղամարդկանցում չկա այսինքն ես որպես հայր եթե ուզում եմ տակդիրը փոխեմ, պիտի գնամ կանանց սուքարան անպայման գործողությունը անելու համար։ Հավաքարարն այլա դեմքիս, այն դուխի ես մտնում։ Երեխո հետ պիտի մտնեմ, բայց սենց արեցի, սենց արեց։ Իրականում, բայց ես կարծում եմ, որ տղամարդու դերը ոչ միայն ուղղակի պետքա այնպես չակերտավոր ասենք ու անցնի, իրականում շատ մեծ ֆիզիկական ուժ էլա պետք լինում երեխայի խնամքի համար, որովհետև
երեխային գրկած 10 րոպե լողացնելը, ես մի անգամ լրիվ մենակ եմ լողացրել, այսինքն միշտ հիմնականում ես ու կինս ենք լողացնում 4 ձեռքով։ Այդ ուղակի ասենց մեջքս բռնվել, ասում դու ո՞նց ես անում, լավ չեմ հասկանում։ Այսինքն կամ ոչ մի այդպես բան, այսինքն լիքը ֆիզիկական ուժ պետքա գործադրվի, կամ սառնասրտություն, օրինակ որ ես մեր տանը ավելի սառնասիրտ եմ, կամ տղամարդիկ գիտեն, որ ավելի սառնասիրտ են, կարող է երեխան ընկնի, իմ երեխայի տեղը որ բերանից արուն էր գալի, դեմքով խփել էր սեղանին, ու այդ պահին կինս արդեն վատացել են կողմի վրա, այսինքն չգիտի ինչ անի, ես կարացա առաջի բուժողություն ցույց տամ, այդ նայցա որ էլի տղամարդու սառնասիրտությունն է գալիս օգնության, աստասենա որ պետքա մեկը մեր դերը, տղամարդկանց դերը եւս շատ կարեւոր է տանը, հենց որպես տղամարդ լինելու, ուժեղ լինելու, սառնասիրտ լինելու համար։ Ես իհարկե տանել չեմ կարողանում բանաձևեր, որոնք կապում են մեր վզին ու ասում, որ էսա ճիշտ ապրելու բանաձևը, կամ եթե այսպես չես անում, ուրեմն դա սխալ է, բայց այնուամենայնիվ, եթե իմի բերենք, ընդհանուր առմամբ հասկանանք, որ նա լավ papa լինելու բանաձևը լավ, այսպես ասեմ, մոտեցումը, հա, ինչ է պետք լավ papa լինելու համար, ինչի վրա հատկապես նույն այդ կոմպլեքսավորված հայ տղամարդը, որը հասարակությունից է շատ դեպքերում կախված, չունի այդ ինքնույնությունը, կախված է մարդկանց կարծիքից, եւ ի վերջո այդ երեխան, որը պիտի ստանա, ինչ պիտի անի papan, ով է այդ papan, լավ papan, լավ, եթե գող խնդրեմ սկսի լավ papa-ից, երկրորդ շարք Հակոբյան, պետք է աշխատասիրություն, կոնկրետ papa-ի մասին եմ ասում, աշխատասիրություն, սեր եւ ընկերություն։ Աշխատասիրությունը նրա համար բաց է, հա, ճակերտները, որ կարողանաս ապավել երեխայիդ, եթե լոդեր լինես, ամբողջ օրը տանը դիվանին պարկած լինես, երեխայիդ կարիքները չես կարանալու հոգաս, երեխատ մեծանալու է ուրիշի ունեցվածքին նայելով, ուրիշ երեխաների խաղալիքներին նայելով եւ այլն եւ այլն։ Դա աշխատասիրության մասով։ Սեր ամենակարևոր բանն է, որ կարանաս երեխայիդ սիրես, երեխատ քեզանից սեր ստանա ու այդ սերը ինքը կարողանա անհրադարձնի նաև քո վրա, որովհետև եթե երեխան ծնողին չսիրեց, հետո դա բերելու է շատ վատ տեղեր, որ արդեն հասուն տարիքում ինքը պրոստը թողնելու է գնա։ Սեր եւ այդ ընկերությունը էլի ամենակարևոր բանն է իմ համար, որ պետք է անմիջական լինես հետ նրա։ Տեսեք, բանի գորը շատ ճիշտ է, հիմա ես էլ մի քանի որակներ կասեմ, դա ու պարտադիր չէ որ papa լինես, որ ուղղակի որպես տղամարդ, տղամարդը պետք է ունենա որակներ, որոնք նաև պետք է կիրառի որպես հայր։ Ոնց ոչ միայն որպես հայր, ինքը ասենք ուրիշ տեղ էլի, ընդհանրենք այլ հարաբերությունը պատասխանատվություն պետք է ունենա, ծնող առաջ ներթին պետք է ունենա պատասխանատվություն։ Պատասխանատվությունը տղամարդը պետք է ցանկացած տեղ ունենա։ Ծնողը պետք է ունենա, այ հայրը կամ ցանկացած ծնող պետք է ունենա թիմում գործելու կարողություն, ինձ համար շատ կարևորագույն բան է սա, որը մեր ազգում գրեթե բացակայում է, որովհետև ընտանիքը դա առաջի թիմն է։ Եթե դու քո թիմը չես կարող կազմակերպես, դու ճունես այդ մենեջերի հատկությունները, որ քո թիմը կազմակերպես, всё, հանդվեց այդ թիմը, այսինքն դա զուտ ֆուտլյարա լինելու, որտեղ հարաբերությունները քաոսյան վերածվում։ Այսինքն սրանք տղամարդկային որակները մարդը եթե ունի, այն ինչ վերագրվում է տղամարդուն, ուժային որակներ, աշխատասիրություն, նպատակասլացություն, կամք բարձրագույն որակը, որը պետք է ունենա տղամարդը ինձ համար, պապան պետք է կինը կարա կամք ունենա, կնոջից կարա կամք սովորի երեխան, բայց հայրը պետք է ունենա կամքը, որը շատ պարտադիր է իմ կարծիքով։ Ես մի բան կարամ լրացնեմ, իհարկե ամեն ինչ հետ համեմատեմ, որ շատ կարևոր է նաև որպես լավ papa լինելու համար ցույց տալ եւ իհարկե հենց այդպես շատ սիրել կնոջը, եւ դա պետքա տենան երեխաները, թե դուք ինչ սիրով ընտանիք եք ու միայն այդպես երեխաների վրա կենտրոնանալը պետք է։ Այո, դներես մի բան ասեմ, նորոջան, երեխան որովհետեւ հենց անալոգիայով է սովորում, երեխային ինչքան ուզում ես ասա, այսպես է, այնպես է։ Եթե ցույց չես տալիս, դա այո, դա պետք ինքս իրա քո գործողություններով ամենակ, այո, ոնց որ ճիշտ նշես մեր ընկերը, ինքը ասում է ընդհանրապես պետք է երեխան գնահատի քեզ կամ ցանկացած մարդուն էլ տենսա պետք գնահատել, այսինքն ոչ թե որպես կին դու իրան ոնց ես վերաբերվում, այ դու ոնց ես վերաբերվում մնացած կանաց քո կյանքում, կնոջդ, մորդ, քրոջդ կամ մյուս մաների եւ այլն։ Ու հենց այդ սիրելուց է գալիս, որ նույն իմ մոտ տենց ա եղել, ես վերելուցել եմ ինչու համար եմ ես այս բանին զբաղվում papայությամբ, այդ գալիս է հենց հոգատարությամբ, հենց առաջին կնոջը թանդե, որ դու չես խուսափում հոգսերից, որտեղ ես նկատել եմ շատ տղամարդիկ, շատ ովքեր որ խուսափում են տնից, պատրաստ են գնան առավոտից իրիկուն դուրսը, թեկուզ աշխատեն, ինչ որ մի բան անեն, բայց մենակ չգան, այդ տագդիրը չփոխեն ու չեն մտածում, որ այդ ուրեմն անում է իրենց կինը, այն կինը, որին իրանք շատ-շատ են սիրում, եթե ճակերտների մեջ իհարկե։ Դեպքում ճակերտների։ Հա, շատ-շատ են սիրում, այդ
պաշտում են, բան ու պատրաստ են թողեն սա գնա շուտ։ Այդ այն ընտանիքներն են, որ ասի գալաշկայի համար։ Ահա, հա։ Երեխան ունենում են ունենալու համար, բանը, պլանը դրած պապան, մաման դրել են ռեզուլտը։ Դա դա այդ պլանն ովա դրել իրան։ Ծնողները իրա։ Ծնողները իրա ծնողները, որ այսքան մեծացանք, բա թորչը գրկենք մի հատ։ Բերեք մենք կպահենք։ Բերեք մենք կպահենք։ Իրականում հա շատ են օգնում, բայց։ Ու այստենց էլ լինում է, իրանք վերում են, ուրիշը պահի։ Հենց այդ պետ ինքը ընդհանգիտակությամբ էլ վերում են ու իրա մամա։ Բերել է հեշտ։ Գորի ասած այդ շատ համաձայն եմ, բոլորի ասածները հետ համաձայն, այն որ հայրը պիտի աշխատասիրություն ունենա, գումար վաստակի, որպեսզի երեխան ուրիշի խաղալիքին չնայի, բայց ես գտնում եմ, որ երեխան նաև ունի այլ կարիքներ, որոնք որ եւս պետք է հայրը մոր հետ նաև բավարարի։ Երեխան միայն ֆինանսական յուտականի կարիք չունի, նա ունի էմոցիոնալ կարիքներ, նա ունի հոգեվոր կարիքներ, եւ այդ կարիքները բավարարելու համար պարզապես փող աշխատելը քիչ է։ Օրինակ, ես ինչի փոխեցի աշխատանքս, որ չաշխատեմ շատ երկար ժամանակ, շատ ավելի գումար վաստակեմ, որովհետեւ ես գտնում եմ, որ երեխան չունի միայն նրա կարիքը, որ ենթադրենք ինքը բրենդային շոր հագնի կամ լավ խաղալիք ունենա։ Երեխան ունի նաև այլ կարիքներ, որոնք որ գալիս են այն ժամանակից։ Ես օրինակ կարամ շաբաթ կամ կիրակի օրերն էլ դուրս գամ աշխատանքի եւ ավելի շատ գումար վաստակեմ, բայց ես տեսնում եմ ինչքան աղջիկս նեղվում, եթե շաբաթ օրը տանը չլինեմ։ Դրա համար ես հրաժարվում եմ հավելյալ աշխատանքից, հավելյալ գումարից, որովհետեւ պետք է այդ երեխային տալ են էմոցիաները եւ հոգեվոր կարիքները, այսինքն որ այդ երեխային դու դաստիարակես ուղակի, ոչ թե ուղակի բերես տունը լցնես խաղալիքներով, չգիտեմ, թանկարժեք ինչ-որ բաներով, ինքը լավ մեքենա հետ ունենա, լավ խաղալիք մեքենա իր տղայի համար։ Ասում են մի արտահայտություն կա, որ երեխային պետք է երկու անգամ ավելի շատ ժամանակ տրամադրել, քան գումար։ Տեսեք, կարող է թվա որ դա բարդ է։ Ահա։ Հա, որ այդ հոգևոր սնուն տալ կամ ինչ-որ չէ, ընդհանրապես պետք է ժամանակ անցկացնել։ Ընդհանրապես պետք է շատ ժամանակ անցկացնել ու գորի ասած սեր այդ հույզերը տալ։ Մենք իրականում շատ լուրջ շփվելու խնդիր ունենք մեկս մյուսի հետ, եւ երբ որ շփվել իրար հետ չգիտենք, մենք չենք էլ կարողանալու երեխաների հետ շփվել։ Տես, մենք այս առաջին հայրական ակումբը ստեղծված է։ Շնորհակալություն հայրիկներ այս այսօր ինձ հետ անցկացնելու համար։ Մի ծայրահեղ հարց ունեի ձեզ հետ քննարկելու, բայց ոնց որ ասում են, քանի որ ակումբը ստեղծված է, մենք հաջորդ անգամվա դա կթողենք։ Ոնց ենք մենք նայում արդեն հայր, որը տանն է մնում այն բոլոր պարտականությունները կատարելու, որը մենք հասարակության կողմից պատկերացրել ենք, որ կնոջինն է, եւ երբ որ դերը փոխվում է, կինը գնում է դուրս աշխատելու, իսկ տղամարդը մնում է տանը երեխաներին պահելու։ Դուք սրա մասին մտածեք, ես անպայման հերթական հրավերը մեր ակումբի տղաների շրջանակում անելու ենք։ Այսօրվա համար այսքանը, ինձ հետաքրքիր է նաեւ ձեր կարծիքը, դուք ինչ եք մտածում այս ամենի մասին։ Անպայման գրեք մեկնաբանություններում։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, մեզ համար չկան փակ թեմաներ, անպայման կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։